Քանի որ հիմա քաղաքականությունը սենց գերակտիվ է, ունենք երկրի ղեկավար, որ քայլում փողոցներով, չգիտեմ, պիրոշկի այդ տեսարանների ֆոնին, ակնկալում եմ, որ դուք էլ շատ պետքա դուրս գաք, մարդկանց հետ այդ շփումները եւ այլն, շատ ավելի սենց կոնտակտներ ունենաք մարդկանց հետ։ Ինձ համար էֆեկտիվ կառավարումը դա համար մեկ հարց էր։ Դե ես համոզված եմ, ոչ մի բան չանես, ոչ ինվեստիցիաներ, ոչ այլ ինչ որ մեծ բաներ, միայն էֆեկտիվ կառավարման արդյունքում դու կարող ես 15-20% բարելավել իրավիճակը։ Միայն արդյունավետ կառավարման արդյունքում։ Եւ երբ ես եկել եմ Հայաստան եւ սկզբից վարչապետ, հետո նախագահ, ես տեսել եմ ինչ վիճակում է կառավարման պրոցեսը ընդհանրապես Հայաստանում եւ արագ փոփոխության հաջողությունը ես տեսնում էի արդյունավետ կառավարման մեջ։ Սկսեմ դրանից, դա բերելու է շատ ավելի հետաքրքիր զարգացումների։ Ես չեմ պատկերացնում ոնց է կարելի դա համատեղել։ Ուղղակի ժամանակ չունես։ Հիմա կամ պետք է քո գործը տանեիր ռեալ արդյունք ստանալու համար, կամ պետք է քո գործը կիսով չափ անեիր, այդ ռեալ արդյունքը չունենայիր, բայց մարդիկ ասեին, այս ինչ լավ է, սենց մեր հետ փողոցում պիրաժկի է ուտում, էս է անում, էն է անում։ Հիմա ընտրության հարց է։ Ընտրության հարց է։ Դու քո գործը ամբողջությամբ անում ես եւ մարդիկ միգուցե չկապելով դա քո հետ, բայց ամեն օր, ամենօրյա ռեժիմով բարելավում է, տեսնում են, զգում են իրենց սառնարանի վրա, իրենց մաշկի վրա։ Կամ դու քո ժամանակի մի զգալի մասը դնում ես մարդկանց դուր գալու համար։ Հիմա ո՞րն է ավելի ազնիվ։